Կառավարությունը միացել է կանանց կրծքագեղձի քաղցկեղի իրազեկման արշավին։ Այսուհետև մամոգրաֆիկ հետազոտությունները կփակվեն պետպատվերով։ Այս մասին կառավարության նիստի մեկնարկին ասաց առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը՝ նշելով. հոկտեմբերը կանանց կրծքագեղձի քաղցկեղի իրազեկման ամիսն է և համապատասխան տարբերանշանը կրծքին ամրացնելով հիշեցնում են կանանց հետազոտման և տարեկան անհրաժեշտ կանխարգելիչ հետազոտություններն անցնելու մասին։ Նախարարը հիշեցրեց, այս տարի պետությունը սկսել է սքրինինգային ընդլայնված ծրագիր, որով պետպատվերով փակում է սոցփաթեթի շահառուների, հաշմանդամություն ունեցող անձանց, սոցիալական տարբեր խմբերի անձանց համար մամոգրաֆիկ հետազոտությունների գումարը։ Այս տարի պետությունը սկսել է սքրինինգային ընդլայնված ծրագիր, որով պետական պատվերով փակում է սոցփաթեթի շահառուների, հաշմանդամ ունեցող անձանց, սոցիալական տարբեր խմբերի անձանց համար նաև մամոգրաֆիկ հետազոտությունները։ Այսինքն՝ մեր ուսուցիչները, բժիշկները, տարբեր պետական ծառայողները, զինծառայողների ընտանիքի անդամները կարող են անվճար հետազոտվել, և մեր կարգախոսն է, որ մեկ հետազոտությունը կարող է կյանք փրկել։